Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ես ուրախ եմ ողջունել ձեզ իմաստղային խորհրդատու Աննե Հաղվերդյանի YouTube-յան ալիքում, որտեղ դուք կգտնեք ճշգրիտ կանխատեսումներ ինչպես համաշխարհային իրադարձությունների զարգացման, այնպես էլ Հայաստանի ապագայի մասին եւ իհարկե ալիքի էջերում առկա են կանխատեսումներ բոլոր կենդանակերպերի համար, ինչպես տարեկան կտրվածքով, այնպես էլ ամսվա կտրվածքով, արդեն վաղուց տեղադրված են 2026 թվականի կանխատեսումները բոլոր կենդանակերպերի համար, ինչպես արևմտյան աստղաբանության կենդանակերպերի, այնպես էլ արևելյան չինական կենդանակերպերի համար, եթե չեք դիտել անպայման դիտեք այդ գերհետաքրքիր վիդեոները։ Եվ վաղուց առկա են նաև փետրվար ամսվա կանխատեսումները, շատ շուտով կլինի նաև մարտ ամսվա կանխատեսումները, իսկ ամեն շաբաթ, սիրելի բարեկամներ, ես ներկայացնում եմ գալիք շաբաթվա աստղացույց լուսնացույցը, լուսնի փոխհարաբերությունները, այլ մորակներ եւ կանխատեսումները կենդանակերպերի համար, այնպես որ անպայման բաժանորդագրվեք ալիքիս եւ դիտեք այս վիդեոները մինչեւ վերջ, որպեսզի մշտապես պատկերացում ունենաք այն մասին, թե ինչ է մեզ սպասվում մոտ ապագայում։ Սիրելի բարեկամներ, փետրվարի վերջին շաբաթը բավականին վճռորոշ է լինելու եւ շատ կարեւոր ժամանակահատված է, բախտորոշ ճակատագրական շրջան է, որովհետեւ դա խավարումների միջանցքի ավարտն է արդեն, իսկ խավարումների միջանցքից ներս իհարկե պետք է շատ զգուշ լինել։ Դուք կարող եք ինչպես դեպի դրականը ձեր կյանքը փոխել եւ ապահովագրել ձեզ զանազան խնդիրներից, խոչընդոտներից եւ բարդություններից ու դժբախտություններից, բայց միաժամանակ դուք կարող եք, եթե սխալ քայլեր կատարեք, ձեր կյանք ներգրավեք լրացուցիչ բարդություններ եւ հայտնվեք փակ շրջանի մեջ, կարողանալով դուրս գալ եւ այսպես թոթափել բարդությունները եւ ինչպես միշտ կասեք, ահա այսպեսին էր դաժան ճակատագիրը, բայց որպեսի ճիշտ որոշումներ կայացնել, որպեսի խուսափել հետագա բարդություններից, նամանավանդ որ կարմիր հրեղեն զյուտարին, որը արդեն իսկ վերջնականորեն իր իրավասությունների մեջ մտավ հենց փետրվարի 17-ին, արևի օղակաձև խավարման օրը, իհարկե պետք է ճիշտ որոշումներ կայացնել, ճիշտ քայլեր կատարել հենց տարվա սկզբից, որպեսի գալիք տարվա ընթացքում դուք չունենաք խնդիրներ եւ ստանաք տիեզերքից այն, ինչ որ ցանկանում եք, իսկ դրա համար պետք է ճիշտ այսպես կողմնորոշվել եւ այս խավարումների, ձմեռային խավարումների միջանցքը շատ կարեւոր եւ ճակատագրական ժամանակահատված է։ Այդ իսկ պատճառով ես կրկին հիշեցնեմ, որ հայտարարում եմ 50% զեղչ on-line խորհրդատվության համար մինչև փետրվարի վերջը, սիրելի բարեկամներ, այս շաբաթ, այս գալիք շաբաթը եւ վերջ, այլևս զեղչեր չեն լինելու, այնպես որ շտապեք օգտվել իմ գերճշգրիտ եւ գերհետաքրքիր եւ գերարդյունավետ եւ իսկապես շատ օգտակար խորհրդատվությունից, որովհետեւ իրոք ես այնպիսի նրբությունների եմ անդրադառնում, որ այլ մասնագետներ պարզապես նրանք չունեն այդ գործիքակազմը, նրանք այդ գիտելիքները չունեն, 30 տարուց ավել սիրելիներս ես զբաղվում եմ էզոտերիկա, ոչ միայն աստղաբանությունն է մտնում իմ խորհրդատվության մեջ, այլ նաև ձեռնազնությունը, ոչ միայն արևմտյան այսպես դասական աստղաբանությամբ եմ ես զբաղվում, այլ նաև չինական բազայով, նաև թվագիտությամբ եւ դա ինձ հնարավորություն է տալիս ամբողջական պատկերը կազմել եւ ներկայացնել ձեզ ձեր հարցերի սպառիչ պատասխանը։ Իհարկե այդ ամենի մասին վկայում են բազմաթիվ երջանիկ եւ գոհ հաճախորդների մեկնաբանությունները, որոնց դուք կարող եք ծանոթանալ այս YouTube-յան ալիքում, նաեւ իմ Facebook-յան էջում։ Եվ սիրելի բարեկամներ, նաև հիշեցնեմ մեկ անգամ եւս, որ այս գալիք շաբաթ ամենաբարենպաստ օրերն են Վեներայի եւ Յուպիտերի թալիսման, այսինքն մեծ եւ փոքր դժբախտության
Մեծ եւ փոքր երջանկության մոլորակների թալիսմանները պատրաստելու համար։ Իհարկե նաև դժբախտության մոլորակները նույնպես Մարսն ու Սատուրնը շատ ակտիվ կլինեն, բայց եթե մենք կարողանանք բազմապատկել դրականը, կչեզոքանան բացասական ազդեցությունները, սիրելի բարեկամներ, այնպես որ շատ այսպես բախտորոշ շաբաթ է լինելու բոլոր հարցերում, ինչպես ռազմաքաղաքական, այնպես էլ անձնական, այսինքն վճռվելու է ձեր ճակատագիրը, սիրելի բարեկամներ, այսպես կարելի ասել, եւ շտապելով եւ անպայման այս բարենպաստ օրերի ընթացքում, գալիք շաբաթվա բարենպաստ օրերի ընթացքում պատվիրելով Վեներայի եւ Յուպիտերի թալիսմանները իդեպ դուք կարող եք պատվիրել երկուսը մեկում, այսինքն մի դա արծաթից թալիսման է ձեռքի աշխատանքի դեպ մի կողմը լինելու է Յուպիտերի մոգական քառակուսի, մյուս կողմը Վեներայի եւ քանի որ Յուպիտերն ու Վեներան մինչեւ մարտի 3-ը գտնվում են ամենաիդեալական մորակային փոխհարաբերության եւ դիրքի մեջ, այսինքն երկուսն էլ փառավորման մեջ են գտնվում եւ հատկապես ինչու եմ ասում, որ գալիք շաբաթ ամենաուժեղ օրերն է, որովհետեւ Վեներան արդեն աստիճանաբար ձգտում է դուրս գալ ձկներից, իսկ վերջին աստիճանները ձկների հատկապես 28, 29, 27 աստիճանները դրանք Վեներայի հենց փառավորման, թագադրման եւ բարձրագույն զորության աստիճաններն են, այսինքն հենց այդ օրերին գալիք շաբաթվա պատվիրելով թե Վեներայի թալիսման, թե Յուպիտերի թալիսմանները կարող եք առանձին պատվիրել եւ երկուսը մեկում դուք ունենաք բացառիկ դրական արդյունք, թե ձեր գործնական ոլորտում, թե ֆինանսական, թե անձնական, թե փոխհարաբերությունների, եթե խնդիր ունեք, եթե առողջական խնդիր ունեք, Վեներան անպայման ձեզ կօգնի։ Յուպիտերը նույնպես նպաստում է հասարակական դիրքի բարելավմանը, բիզնեսում հաջողություններին, կարիերայում հաջողություններին, հովանավոր մարդկանց ի հայտ գալուն։ Անպես որ շտապեք, սիրելի բարեկամներ, իհարկե մորակները կանգ չեն առնում, նրանք արագ շարժվում են եւ բարենպաստ ժամանակը շատ արագ անցնում է։ Վեներայի թալիսմանը իր զորությամբ, այսպես մաքսիմալ զորությամբ դուք կարող եք պատվիրել մինչև մարտի 6-ը, եթե ցանկանում եք Յուպիտերն ու Վեներան նույնպես մինչև մարտի 6-ը, բայց գալիք շաբաթվա ընթացքում ամենաբարենպաստ ժամանակահատվածն է հենց այդ մորակային թալիսմանները պատրաստելու համար, ինչու, որովհետև նրանք գտնվելու են լուսնի հետ դրական փոխհարաբերության մեջ։ Եվ մեկ ուրախալի եւս հայտնեմ, սիրելի բարեկամներ, արդեն իմ երկրորդ YouTube-յան ալիքում աստրոմագիա եւ թալիսմաններ մոգական անկրկնելի անզուգական YouTube-յան ալիքում կան տեղադրվում են նոր տեսանյութեր, հատկապես աճող լուսնի ժամանակ շատ բարենպաստ է կատարել այն արարողակարգերը եւ հմայախոսությունները, որոնք միտված են մեր կյանք ներգրավել դրական զարգացումներ, այնպես որ այժմ շատ բացառիկ ժամանակահատված, ինչու, որովհետև նախ ձիու տարվա սկիզբն է, հետո խավարումների միջանցքն է, երբ կարող եք բեկումնային փոփոխություններ մտցնել ձեր կյանք, ինչպես դրական, այնպես էլ բացասական, այսինքն պետք է շատ զգուշ լինել, եւ իհարկե դրական փոփոխություններ մտցնելու համար այդ արարողակարգերը, որ ես ներկայացնում եմ աստրոմագիա եւ թալիսմանների երկրորդ YouTube-յան ալիքում, շատ կարեւոր է կատարել, ինչքան հնարավոր է ինտենսիվությամբ, քանի որ գիտեք, որ բացառիկ ժամանակահատված ոչ միայն խավարումների միջանցքն է, այլ նաև ամիս է, որը նախորդում է գարնանային գիշերահավասին, այդ օրերը, որոնք նախորդում են գարնանային գիշերահավասարին, ամենահզոր օրերն են համարվում մոգության մեջ, ինչու, որովհետև հենց մարտի 20-ին սկսվում է աստղաբանական նոր տարին, այսինքն նոր ցիկլ է սկսում եւ որպեսզի մենք այդ նոր ցիկլից օգտվենք եւ գալիք ամիսների ընթացքում դրական զարգացումներ ունենանք, իհարկե պետք է նախապատրաստվել անպայման, ձեռք բերելով թալիսմաններ, ստանալով իմ ճշգրիտ
խորհրդատվությունը եւ կատարելով բոլոր այդ մախոսությունները եւ արարողակարգերը, որը ես ներկայացնում եմ աստրոմագ եւ թալիսմաններ իմ երկրորդ YouTube-յան ալիքում, եթե բաժանորդագրված եք, անպայման բաժանորդագրվեք աստրոմագ եւ թալիսմաններ իմ երկրորդ YouTube-յան ալիքին, մոգական իրականում առաջինը աստրոմագյան է, երկրորդը սա է աստղային խորհրդատուն եւ իհարկե նաեւ անպայման այդ ամենից օգտվելու համար բաժանորդագրվեք, հետևեք եւ ստացեք իդեալական արդյունք, սիրելիներս։ Ну, այդ երկրորդ իմ YouTube-յան ալիքում վիդեոները այսօրվանից սկսած կլինեն գրեթե ամեն օր, սիրելի բարեկամներ, այնպես որ նաև հետևեք անպայման։ Իսկ այժմ, սիրելի բարեկամներ, ներկայացնեմ փետրվարի վերջին ավարտական շաբաթվա աստղաբանությունը, լուսնի փոխհարաբերությունները այլ մորակների հետ եւ ինչ է ընդհանրապես մեզ սպասվում այս վճռորոշ, բախտորոշ, ինչ որ շատ կարևոր օրերի ընթացքում, ինչու կարևոր, որովհետեւ ավարտվում է խավարումների միջանցքը գալիք շաբաթ, արդեն մարտի 3-ին տեղի կունենա ուրեմն լուսնի ամբողջական խավարումը, արդեն ավարտին է մոտենում խավարումների միջանցքը եւ նաեւ գալիք շաբաթվա ընթացքում Մերկուրին կապ է վերահաղորդակցության մորակը դառնում է հետընթաց։ Շատ բարենպաստ, բացառիկ բարենպաստ օրը երկուշաբթին, փետրվարի 23, արդեն 5:55 րոպեին Երևանի ժամանակով վաղ առավոտյան, լուսինը գեղեցիկ 6 անկյուն կկազմի Յուպիտեր մորակ, այդ մեծեր չանկության մորակ Յուպիտերը գտնում է 15 աստիճան խեցգետնում իր փառավորման աստիճաններում եւ լուսինը նույնպես իր փառավորման վայրում 15 աստիճան ցուրտ կենթանակերպում։ Եվ հենց առավոտվանից շատ բարենպաստ ժամանակահատված հենց փետրվարի 23-ից հենց այդ թե Յուպիտերի, թե Վեներայի, թե համակցված այդ թալիսմանը բացառիկ դեպք է, սիրելի բարեկամներ, որ ես ձեզ առաջարկում եմ երկուսը մեկում այդ թալիսմանը մշտական ազդեցություն կունենա եւ անգամ ձեր սերունդների համար կարող է ծառայել, այսինքն դուք հետագայում կարող եք փոխանցել ձեր երեխաներին, թոռներին եւ այլն, որը բացառիկ նշանակություն ունի, որտեղ մեզ մոտ սկսվում է մեծ շրջան, մեծ նոր պարբերաշրջան, նաև Սատուրն ու Նեպտուն են միանում, խոյ կենթանակերպի 0 աստիճանում, նաև այս Յուպիտերն ու Վեներան լավ փոխհարաբերության մեջ են, Մարսը նույնպես, իհարկե Մարսն ու Ուրանը լարված փոխհարաբերության մեջ են լինելու գալիք շաբաթվա ընթացքում, բայց հենց դրանով էլ դա անհրաժեշտ են այդ դրական էներգիաները, այսինքն Յուպիտերը, Վեներայի թալիսմանները, որպեսզի չեզոքանան այդ բացասական ազդեցությունները։ 6:31 րոպեին փետրվարի 23-ին լուսինը 6 անկյուն կկազմի նաև սիրով գեղեցկության մորակ Վեներայի հետ, որը 15 աստիճան հենց ձկներում է գտնում, այսինքն փետրվարի 23-ը բացառիկ բարենպաստ օր է միջանձնային փոխհարաբերությունների համար, ամուսնությունների համար, չգիտեմ, նշանադրությունների համար, հարաբերությունները կարգավորելու համար, եթե ձեր հարաբերությունները ինչ-որ խնդիրներ ունեն, ընդհանրապես ձեր կյանք դրական անձնական զարգացումներ ներգրավելու համար այս փետրվարի 23, հատկապես փետրվարի 23-ի օրվա առաջին կեսը բացառիկ բարենպաստ, որտեվ եւ լուսինը, եւ Վեներան, եւ Յուպիտերը գտնվելու են, սիրելի բարեկամներ, իրենց փառավորման դիրքերում։ Սա շատ բացառիկ իրավիճակ է, որովհետև դա հազվագյուտ այդպես համընկնում, այդ իսկ պատճառով հենց փետրվարի 23-ին ես խորհուրդ եմ տալիս անպայման պատվիրել այդ թալիսմանները, այսինքն պետք է օգտվել այդ օրվա դրական ազդեցությունից։ 16:50 րոպեին փետրվարի 23-ին լուսինը եւ Մերկուրին կապ է վերահաղորդակցության մորակը նույնպես գտնվելու են լավ փոխհարաբերության մեջ 21 աստիճան ձկներում Մերկուրինը եւ 21 աստիճան ցուրտ կենթանակերպում Մերկուրինի, իհարկե այնուամենայնիվ երեկոն փետրվարի 23-ից շատ լարված է անցնելու, որովհետև 21:18 րոպեին Երևանի ժամանակով լուսինը լարված քառակուսի կկազմի ակտիվության եւ նախաձեռնության մորակ Մարսի հետ, որը 24 աստիճան ջրհոսում է եւ 24 աստիճան ցուրտ կենթանակերպում գտնվելու է լուսին։ Իհարկե այդ ժամերին ցանկալի չէ ինչ-որ կարևոր հանդիպումներ նշանակել, պարզել հարաբերություն, եթե դուք ուզում եք կարգավորել հարաբերություն
փոփոխությունները դա օրվա առաջի կեսը, երեկոյան դա անել չարժի փետրվարի 23-ին։ Փետրվարի 24-ը բարեխառն օր է լինելու մեզ մոտ, փետրվարի 23-ի լույս 24-ի գիշեր հետաքրքիր մուրակային փոխհարաբերություն, լուսինը միանում է անսպասելի փոփոխությունների մոլորակուրանի հետ 27 աստիճան ցուրտ կենթանակերպում, որը նշանակում է ինչ-որ անսպասելի զարգացումներ, հնարավոր է ինչ-որ, եթե ինչ-որ ծրագրեր ունեք, այդ ծրագրերը շեղվեն, եթե ճանապարհ եք գնում, հնարավոր են ինչ-որ խնդիրներ, լոգիստիկայի հետ կապված, կապի հետ կապված, ճանապարհներին խնդիրներ, այնպես որ այդ գիշերը փետրվարի 23-ի լույս 24-ի գիշերը զգուշ եղեք, եւ հետաքրքիր է նաեւ երազները հիշեք, հնարավոր է այդ երազներում դուք տեսնեք ձեր ապագան, իսկ վաղ առավոտյան 6:28 րոպեին փետրվարի 24-ին լուսինը մուտք կգործի երկվորյա կենթանակերպ, այստեղից նա սկսում է արդեն փոխհարաբերվել կրկին բարձրագույն օրակների հետ, նախ 7:57 րոպեին լուսինը 6 անկյուն կառաջացնի Նեպտուն մորակի հետ 0 աստիճան խոյ կենթանակերպ 0 աստիճան երկորակներ եւ 8:25 րոպեին նաեւ Սատուրնի հետ, Սատուրնը արդեն 1 աստիճանում է գտնվում, 1 աստիճան խոյ կենթանակերպ լուսինը 1 աստիճան երկորյակներ, իսկ 13:55 րոպեին լուսինը գեղեցիկ եռանկյունի կառաջացնի նաեւ այսպես ռազմական այդ ավերիչ Պլուտոն մորակի հետ, որը գտնվում է արդեն 4 աստիճան ջրհոսում, անպայման ջրհոսները համեցեք խորհրդատվության, որովհետեւ Պլուտոնը խորանում է ջրհոսի մեջ եւ 20 տարի կմնա ջրհոսում, նու իհարկե սա նշանակում է, որ այդ բոլոր ուժային կենտրոնները կարևոր համաշխարհային կառավարության կողմից ղեկավարվող եւ այսպես կոորդինացվող, նրանք արդեն որոշումները կայացրել են, թե ինչ զարգացումներ պետք է լինեն Իրանի հետ կապված, Ռուսաստանի, Ուկրաինայի հետ կապված եւ մյուս բոլոր թեժկետերի հետ կապված, պես որ ամսի 24-ը շատ վճռորոշ օր է այդ հարցում, իսկ երեկոյան արդեն 16:27 րոպեին Երևանի ժամանակով փետրվարի 24-ին լուսինը լարված քառակուսի կառաջացնի Արեգակի, դա առաջին քառորդը կլինի, կլռանա 5 աստիճան ձկներում Արեգակն է եւ 5 աստիճան երկորյակներում լուսինն է, բարդ եւ լարված օր է փետրվարի 25-ը, 14:09 րոպեին փետրվարի 25-ին Երևանի ժամանակով լուսինը լարված քառակուսի կառաջացնի նախ Վեներայի հետ 18 աստիճան ձկներում Վեներան է եւ 18 աստիճան երկորյակներում լուսինը եւ 20:33 րոպեին երեկոյան փետրվարի 25-ին լուսինը նաեւ լարված քառակուսի կառաջացնի Մերկուրի մոլորակի հետ, որը գտնվում է 22 աստիճան ձկներում, 22 աստիճան երկորյակներում գտնվելու է լուսին, այնպես որ այդ օրը հարաբերություններ մի պարզեք, հատկապես հակառակ սեռի հետ եւ հատկապես կանանց հետ հարաբերություններ մի պարզեք, կարեւոր փաստաթղթեր մի ստորագրեք եւ հանդիպումներ մի նշանակեք, եւ այստեղ շատ կարեւոր է գալիք շաբաթվա մեջ հենց փետրվարի 26, ինչու, որովհետեւ բացի մնացած բոլոր հանգամանքներից փետրվարի 26-ը մեր մոտ ամենահզոր, այս տարվա ամենահզոր հայելային օրն է, որը ինչ-որ ճիշտ օգտագործելու դեպքում դու կարող եք շատ մեծ հեռանկարներ ունենալ այս տարվա ընթացքում, գիշեր ժամը 3-ին փետրվարի 25-ի լույս 26-ի գիշեր ժամը 3-ին լուսինը գեղեցիկ 6 եռանկյունի կառաջացնի նախ Մարս մոլորակի հետ, իսկ այնուհետև 9:10 րոպեին Երևանի ժամանակով մուտք կգործի Խեցգետին, որտեղ 10:47 րոպեին նա նախ լարված քառակուսի կառաջացնի Նեպտունի հետ, իսկ այնուհետև նաև 11:33 րոպեին Սատուրնի հետ, իհարկե այդ օրը հնարավոր է դեզինֆորմացիայի տարածում, պես որ շատ զգուշ եղեք, հատկապես առավոտյան այն տեղեկատվությունը, որը ստանում եք, ստուգեք մի քանի անգամ, եւ իհարկե դեպի երեկո իրավիճակը կտրուկ բարելավելու է, շատ դրական զարգացումներ են սկսվելու, ինչու, որովհետեւ 23:03 րոպեին լուսինը գեղեցիկ եռանկյունի կկազմի Արեգակի հետ, որը Կադաշի օր է եւ լավ է միջանձնային փոխհարաբերությունները կարգավորելու համար, ինչ որ նոր գործեր սկսելու համար շատ բարենպաստ է, 8 աստիճան ձկներում գտնվում է Արեգակը եւ 8 աստիճան Խեցգետնում լուսինը,
Նո այստեղ գալիք շաբաթվա ընթացքում ամենաբարենպաստ օր իհարկե դա 26-ի երեկոն է, 26-ի առավոտը փոքր լարված կլինի ոչ միայն Նեպտունի եւ Սատուրնի այդ քառակուսու հետ կապված լուսնի հետ, այլ նաեւ այն կապակցությամբ, որ փետրվարի 26-ին 10:48 րոպեին Երևանի ժամանակով կապի վերահաղորդակցության մորակ Մերկուրին դառնում է հետընթաց։ Իսկ հետընթաց Մերկուրին գիտեք, որ զանազան բարդություններ կարող է առաջացնել կապի հետ կապված, ֆինանսական ինչ-որ գործարքների հետ կապված, կենցաղային տեխնիկա ձեռք բերելու հետ կապված, այնպես որ զգուշ եղեք։ Եվ Մերկուրին կառնի միայն գարնանային գիշերը հավասարի օր, այսինքն մարտի 20-ին։ Այնպես որ այդ օրը շատ բախտորոշ օր է լինելու փետրվարի 26-ը, պետք է ճիշտ կարողանալ դա օգտագործել։ Բարենպաստ օր է փետրվարի 27-ը 11:10 րոպեին, նախ լուսինը միանում է Յուպիտերի հետ, մեծերչանկության մորակ Յուպիտերի հետ, որը կրկին բարենպաստ ժամանակահատված է հենց այդ թալիսմանները պատրաստելու համար եւ առհասարակ բոլոր դրական գործողություններին սկիզբ դնելու համար շատ լավ է։ 15 աստիճան խեցգետնում գտնում է Յուպիտերը, 15 աստիճան խեցգետնում նույնպես լուսինը, իսկ 21:58 րոպեին լուսինը նաև գեղեցիկ եռանկյունի կառաջացնի Վեներայի հետ 21 աստիճան ձկներից եւ 23:12 րոպեին լուսինը նաև գեղեցիկ եռանկյունի կառաջացնի Մերկուրի հետ կապի եւ հեռահաղորդակցության մորակ Մերկուրին 22 աստիճան ձկներում է գտնվում։ Ահա այսօրը լուսինը բացառիկ բարենպաստ մորակային փոխհարաբերությունների մեջ է մտնում թե Յուպիտերի, թե Վեներայի, թե Մերկուրի հետ, այնպես որ փետրվարի 27-ը նույնպես բացառիկ բարենպաստ օր է այդ թալիսմանները մեծ է փոքր երջանկությունների մոգական քառակուսիները պատրաստելու համար 23 եւ 27, այնպես որ շտապեք սիրելի բարեկամներ, այդ օրերը, երբ որ մենք կարող ենք պատրաստել, դրանք իհարկե շատ չեն։ Եվ ամսի 28-ը շատ բարդ օր է, կարելի ասել շատ այսպես բախտորոշ օր է, վճռորոշ օր է լինելու 8:21 րոպեին վաղ Երևանի ժամանակով լուսինը 6 անկյուն կառաջացնի նախ Ուրան մորակի հետ 27 աստիճան խեցգետնում լուսինը 27 աստիճան ցուլ նշանում Ուրանը, իսկ այնուհետև կեսօրից հետո 12:16 րոպեին լուսինը մոտ կգործի Արիուց կենդանակերպ, այստեղ իհարկե նախ նա եռանկյունի կառաջացնի Նեպտունի եւ Սատուրնի հետ, որոնք միացել են Խոյ կենդանակերպի առաջաստիճանում, այսինքն դա բացառիկ իրադարձություն է սիրելի բարեկամներ, 1000 տարին մեկ է լինում այդպիսի զարգացումներ, երբ երկու այդ ծանր մորակները Նեպտունը եւ Սատուրնը միանում են Խոյ կենդանակերպում եւ դրանով իսկ սկիզբ են տալիս նոր պարբերաշրջանի, հսկայական նոր պարբերաշրջանի, որտեղ ամեն բան փոխվելու է, թե կրոնական ոլորտում, թե տեխնոլոգիաների ոլորտում, թե ինչ-որ միջանձնային հարաբերությունների ոլորտում, պես որ այդ իսկ պատճառով ես նորից շեշտեմ, որ այս ժամանակահատվածից փետրվարի վերջին շաբաթը շատ վճռորոշ է լինելու, բազմաթիվ հարցեր կկարգավորվեն եւ կլուծվեն, բայց պետք է ճիշտ քայլեր կատարել, եթե սխալվեք, այդ նույն վճռորոշը կլինի բացասական եւ ձեր կյանք կմտնեն ավելի ծանր խոչընդոտներ եւ խնդիրներ։ Եվ այսինքն 14:02-ին լուսինը եռանկյունի կկազմի Նեպտունին, իսկ 15:07-ին նաև Սատուրնին, բայց երեկոն բավականին լարված է լինելու փետրվարի 28-ը 20:03 րոպեին լուսինը դիմակայություն կառաջացնի ռազմի մոլորակ, այդ ավերիչ մոլորակ Պլուտոնի հետ 4 աստիճան ջրհոսում Պլուտոն եւ 4 աստիճան Արյուս կենդանակերպում լուսինն է գտնվելու։ Այնպես որ սիրելի բարեկամներ, շտապ եք պատվիրել Յուպիտերը եւ Վեներայի գերհզոր թալիսմանները, նրանք նաեւ պաշտպանիչ ազդեցություն ունեն, այսինքն կպաշտպանեն ձեզ զանազան բացասական այն մուրակային փոխհարաբերությունից, որոնք արկա կլինեն մոտակա օրերին, նախ Մարսի եւ Ուրանի այդ քառակուսին, որը շատ մեծ վտանգներ է ստեղծում ռազմաքաղաքական ոլորտում, այսինքն նոր ռազմական գործողությունների սկիզբ կարող է դրվել գալիք շաբաթվա ընթացքում, նաև Սատուրնի եւ Նեպտունի միությունը, որը դարակազմիկ նշանակություն ունի եւ
Քանի որ ես ասեմ, որ Պարսկաստանը նաև հենց խոյ կենդանակերպի տակ ընդհանրապես խոյը դա հենց արիական ցիվիլիզացիայի խորհրդանիշն է եւ բացի դրանից Իրանի Իսլամական Հանրապետությունը ինքը հիմնադրվել է ինքը այդ հեղափոխության հետևանքով հեղափոխությունը տեղացել ապրիլի 1-ին, հա 1979 թվականին, որը նույնպես խոյ կենդանակերպն է։ Հենց այդ իսկ պատճառով շատ բախտորոշ եւ վճռական է լինելու այս գալիք շաբաթը Իրանի համար։ Այսպես որ պետք է շատ զգուշ լինել եւ ես խորհուրդ չեմ տա Իրան այցելել գալիք շաբաթ, մի խոսքով արդեն պարզ է։ Սիրելի բարեկամներ, իսկ այժմ ներկայացնեմ, թե ինչ է սպասվում կենդանակերպերին փետրվարի վերջին շաբաթվա ընթացքում, փետրվարի 23-ից մարտի 1-ը ընկած ժամանակահատվածում։ Եվ այսպես, պատրաստ եք, սիրելի բարեկամներ, խոյեր, սիրելի խոյեր, ընդհանուր առմամբ բարենպաստ է ձեզ համար գալիք շաբաթը, փետրվարի 23-ից 24-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար, փող եք ստանալու, փետրվարի 24-ից 26-ը կարճ ճանապարհ, որի ընթացքում հնարավոր է շատ հեռանկարային ծանոթություն եւ շատ կարեւոր տեղեկատվություն կստանաք, փետրվարի 26-ից 28-ը ընտանիքի ծնողների հետ կապված հարցեր է կարգավորելու, հնարավոր է նաեւ տան առքուվաճառք, իսկ փետրվարի 28-ից մարտի 1-ը շատ բարենպաստ օրեր են, հատկապես երեխաների համար, բիզնեսի համար, հանգստի եւ հաճույքների համար։ Սիրելի ցլակներ, ձեզ համար եւս բարենպաստ է գալիք շաբաթը, փետրվարի 23-ից 24-ը վայելեք ձեր ուրեմն անձնական հմայքը, ընդգծեք ձեր անկրկնելի գեղեցկությունը, լուծեք անձնական եւ գործնական բնույթի հարցեր, հաջողությունը ձեր կողմն է։ Փետրվարի 24-ից 26-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար փող եք ստանալու, ցուլիկներ, ես գիտեմ դուք փող շատ եք սիրում։ Փետրվարի 26-ից 28-ը կարճ ճանապարհ, որի ընթացքում հնարավոր է կարևոր ծանոթություն եւ լավ լուրեր քույրերից եւ եղբայրներից։ Փետրվարի 28-ից մարտի 1-ը տան ընտանիքի ծնողների հետ կապված հարցեր է կարգավորելու, սիրելի ցլիկներ, բարեխառն է գալիք շաբաթը երկորյակների համար, փետրվարի 23-ից 24-ը ակտիվանալու են սիրելի երկորյակներ, ձեր գաղտնի թշնամիները, զգուշ եղեք, փետրվարի 24-ից 26-ը ընդգծեք ձեր անկրկնելի հմայքը եւ գեղեցկությունը, հաջողությունը ձեր կողմն է։ Փետրվարի 26-ից 28-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար, փող եք ստանալու, իսկ փետրվարի 28-ից մարտի 1-ը կարճ ճանապարհ է գնալու, որի ընթացքում հետաքրքիր ծանոթություն կամ տեղեկատվություն կստանաք։ Սիրելի խեցգետինիկներ, ձեզ համար եւս բարեխառն է լինելու գալիք շաբաթը, փետրվարի 23-ից 24-ը ընկերական միջավայրում ինչ-որ շատ կարևոր երազանք է ձեզ համար կատարվելու կամ հետաքրքիր հանդիպում կարող է լինել այդ օրերին, կուրախացնեն ձեզ նաեւ ձեր չափահաս բալիկները։ Փետրվարի 24-ից 26-ը զգուշացեք սիրելի խեցգետիներ գաղտնի թշնամիների ակտիվությունից։ Փետրվարի 26-ից 28-ը վայելեք ձեր անկրկնելի հմայքը եւ գեղեցկությունը, լուծեք անձնական եւ գործնական բնույթի հարցեր, հաջողությունը ձեր կողմն է, իսկ փետրվարի 28-ից մարտի 1-ը բարենպաստ շրջան է ֆինանսական գործունեության համար, փող եք ստանալու։ Սիրելի առյուծակներ, ձեզ համար եւս բարեխառն է անցնելու գալիք շաբաթը, փետրվարի 23-ից 24-ը կարևոր գործնական հարց է ձեզ համար լուծվելու, պետական դռան հետ կապված, փաստաթղթերի հետ կապված, պաշտոնի հետ կապված, աշխատանքի հետ կապված, հնարավոր է նաև ձեզ անեն անձնական կամ գործնական բնույթի շատ հետաքրքիր առաջարկություն։ Փետրվարի 24-ից 26-ը կկատարվի ձեր ամենանվիրական երազանքներից մեկը, հնարավոր է հետաքրքիր ծանոթություն եւ ձեզ կուրախացնեն ձեր չափահաս երեխաները։ Փետրվարի 26-ից 28-ը զգուշացեք, սիրելի առյուծներ, ակտիվանալու են ձեր գաղտնի թշնամիները, իսկ փետրվարի 28-ից մարտի 1-ը վայելեք ձեր արտաքին այդ հմայքը, գեղեցկությունը, նաև լուծեք անձնական եւ գործնական բնույթի խնդիրներ, հաջողությունը ձեր կողմն է։ Սիրելի կույսիկներ, ձեզ համար եւս բարեխառն շաբաթ է սպասվում,
Փետրվարի 23-ից 24-ը լավ լուր արտասահմանից կամ նվեր, փետրվարի 24-ից 26-ը կարևոր գործնական հարց է լուծվելու ձեզ համար, սիրելի կույսակներ, պետական դռան հետ կապված, պաշտոնի, աշխատանքի հետ կապված, եթե վաղուց սպասում եք, որ նոր աշխատանք, ապա լավ լուր գալիք շաբաթ կլինի, կամ ինչ-որ առաջարկություն գործնական կամ անձնական բնույթի։ Փետրվարի 26-ից 28-ը ուրեմն հնարավոր է դրական զարգացումներ անձնական կյանքում, ինչ-որ կարևոր երազանք կկատարվի ձեզ համար, նաև բարենպաստ է օնլայն բիզնեսի համար։ Փետրվարի 28-ից մարտի 1-ը զգուշացեք, սիրելի կույսակներ, կակտիվանան ձեր գաղտնի թշնամիները։ Սիրելի կշերքներ, բարեխառն է եւ մի քիչ բարդ կարող է լինի գալիք շաբաթ, հատկապես սկիզբը, փետրվարի 23-ից 24-ը, էքստրեմալ իրավիճակներից զգուշացեք, մեծ վարկեր եւ պարտքեր մի վերցրեք։ Փետրվարի 24-ից 26-ը լավ լուր արտասահմանից կամ նվեր։ Փետրվարի 26-ից 28-ը կարևոր գործնական խնդիր կլուծվի ձեզ համար, սիրելի կշերքներ, պետական դռան հետ կապված, աշխատանքի հետ կապված, պաշտոնի հետ կապված, իսկ փետրվարի 28-ից մարտի 1-ը շատ կարևոր երազանք է ձեր համար իրագործվելու, նաև բարենպաստ է օնլայն բիզնեսի համար։ Սիրելի կարիճակներ, բարեխառն է նաև ձեզ համար գալիք շաբաթը, փետրվարի 23-ից 24-ը զգուշացեք ձեր զուգընկերների եւ գործընկերների հետ բախումներից, որտեվ նախ այդ խավարումների միջանցքից ներս այն բոլոր զարգացումները, որոնք տեղ են ունենում, կարող են հետագայում նաև շարունակվել եւ դուք կհայտնվեք փակ շրջանում, որից չեք կարող դուրս գալ։ Փետրվարի 24-ից 26-ը էքստրեմալ իրավիճակներ կարող են լինել եւ մեծ գումարներ ցանկալի չէ ծախսել կամ պարտքեր վարկեր անել։ Փետրվարի 26-ից 28-ը լավ լուր արտասահմանից կամ նվեր, իսկ 28-ից մարտի 1-ը կարևոր գործնական հարց կլուծվի ձեզ համար, սիրելի կարիճներ, պետական դռան հետ կապված, պաշտոնի հետ կապված, փաստաթղթերի հետ կապված կամ հետաքրքիր առաջարկություն կստանաք։ Սիրելի աղեղնավորներ, ձեզ համար եւս բարեխառն է անցնելու գալիք շաբաթը։ Փետրվարի 23-ից 24-ը աշխատանքային խնդիր եք լուծելու, նաև առողջության հետ կապված։ Փետրվարի 24-ից 26-ը սիրելի աղեղնավորներ, զգուշացեք ձեր գործընկերների եւ զուգընկերների հետ բախումներից։ Փետրվարի 26-ից 28-ը էքստրեմալ իրավիճակներ են, հնարավոր են առողջական խնդիրներ, հնարավոր են խնդիրներ ճանապարհներին, մեծ վարկեր եւ պարտքեր մի արեք։ Փետրվարի 26-ից մարտի 1-ը լավ լուր արտասահմանից կամ նվեր կամ ճամփորդություն կարող է լինել նաև։ Սիրելի այծեղ ջուրակներ, ձեզ համար եւս բարեխառն է անցնելու գալիք շաբաթը 23-ից 24-ը ամենալավորերն են։ Փետրվարի կապված երեխաների հետ, հաճույքների հետ, բիզնեսի հետ։ Փետրվարի 24-ից 26-ը ընթացիկ աշխատանքային հարցեր եք լուծելու, նաև առողջության հետ կապված հարցեր։ Զգուշացեք, փետրվարի 26-ից 28-ը լարված իրավիճակներ են հնարավոր գործընկերների եւ զուգընկերների հետ։ Փետրվարի 28-ից մինչև մարտի 1-ը էքստրեմալ իրավիճակներ են հնարավոր, ճանապարհներին խնդիրներ, առողջական խնդիրներ, մեծ վարկեր եւ պարտքեր մի արեք։ Սիրելի ջերհոսակներ, ձեզ համար եւս բարեխառն է անցնելու գալիք շաբաթը։ Փետրվարի 23-ից 24-ը տան, ընտանիքի, ծնողների հետ կապված հարցեր եք լուծելու։ Փետրվարի 24-ից 26-ը բարենպաստ է բիզնեսի համար, հանգստի համար, նաև երեխաների համար։ Փետրվարի 26-ից 28-ը ընթացիկ աշխատանքային հարցեր եք լուծելու, նաև առողջության հետ կապված հարցեր։ Իսկ փետրվարի 28-ից մարտի 1-ը զգուշացեք, սիրելի ջրհոսներ, զուգընկերների եւ գործընկերների հետ կոնֆլիկտների մեջ մի մտեք, որտեղ հետագայում դժվար կլինի դրանք այսպես հաղթահարել։ Եվ ձկնակներ, ձեզ համար եւս բարեխառն է լինելու գալիք շաբաթը փետրվարի 23-ից 24-ը կարճ ճանապարհ կամ ինչ որ անսպասելի նվեր կստանաք։ Լավ լուրեր։ Փետրվարի 24-ից 26-ը լուծելու եք տան, ընտանիքի խնդիրներ, ծնողների հետ կապված խնդիրներ։ Փետրվարի 26-ից 28-ը շատ բարենպաստ օրեր են կապված երեխաների, բիզնեսի, հանգստի հետ։ Եվ փետրվարի 28-ից մարտի 1-ը լուծելու եք աշխատանքային ընթացիկ հարցեր եւ նաեւ առողջության հետ կապված հարցեր։ Ահա այսքանը, սիրելի բարեկամներ, այն մասին, թե ինչ է մեզ սպասվում փետրվարի վերջին շաբաթը, այդ բախտորոշ շաբաթվա ընթացքում, անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Ամնե Հախվերդյանի YouTube-յան ալիքին, կիսվեք այս վիդեոներով սոցցանցերում, նաև անպայման հետևեք աստրոմագիա եւ թալիսմաններ մոգական անկրկնելի էքսկլյուզիվ YouTube-յան ալիքին, որտեղ ամեն օր այսօրվանից սկսած սկսելու են, այսինքն արդեն երեկվանից սկսած հրապարակվելու են նոր վիդեոներ։
Հետևեք ինձ նաև Facebook-ում, YouTube-ում, բնականաբար Telegram-ում, Instagram-ում եւ TikTok-ում։ Ես ձեզ ցանկանում եմ ամենայն բարի, կհանդիպենք, ցտեսություն։